դեկտեմբերի 5-ի հանրահավաքի ժամանակ հայտարարություն ուղղեց եւ ըստեյության նշվեց, որ եթե անգամ ինչ-որ փաստաթուղթ ստորագրվի, դա անխուսափելի իշխանապահությունից հետո այդպես չի կդառնալու, նաեւ Սոչիից հետո Վաշինգտոնում ակտիվ բանակցում են արտգործ նախարարները, այսպես արևմտյան կողմը կարծես թե արագացնում է այդ խաղաղության պայմանագրի ստորագրումը, կարծում եք այդ մայրաքաղաքներ, որտեղ գնում են բանակցությունները, այդ մեսիջը հասել է, դա ամեն դեպքում իրենք իրենց նպատակին հասնելու են, ստորագրելու են եւ Հանրահավաքի նպատակներից մեկը նաև այդ արձանագրումը անալն էր, որ օրվա իշխանությունը չի արտահայտում հայ ժողովրդի հավաքական կամքը, չունի մանդատը ժողովրդի կողմից հակահայկական որևէ նոր փաստաթուղթ ընդունելու, այսինքն նոր կապիտուլացիա, և մենք մեր բոլոր ուժերով և հնարավորություններով պայքարելու ենք դրա դեմ։ Մի քանի առիթով եւ շատ հստակ ասել եմ, կապ չունի այդ նոր կապիտուլացիայի պայմանագիրը աշխարհակահական որ կենտրոնի միջնորդությամբ կամ մասնակցությամբ դրվում սեղանը։ Դա մեր կողմից անընդունելի է լինելու եւ մենք մեր բոլոր ուժերով եւ հնարավորություններով պայքարելու ենք դրա դեմ։ Այսինքն մենք ամեն ինչ պետք է անենք, որպեսզի Հայաստանը զերծ մնա նոր կապիտուլացիայից, և մեր բոլոր քայլեր և ջանքերը ուղղված են նաև դրան, ու վերջին 7-8 ամիսների պայքարը, այդ թվում նաև փողոցային պայքարը, դիմադրության շարժումը, վերջին հանրահավաքը, առաջիկա անելիքները միտված են լինելու դրան։ Ակնհայտ է, որ ողջ ծավալով բանակցություններ են տեղ ունենում, ակնհայտ է, որ Ալիևը սպառնալիքի տակ փորձում է օր առաջ ձեռք բերած, այսպես ասած, առավելությունը ամրագրել կապիտուլացիայի տեսքով, և ակնհայտ է, որ օրվա իշխանությունը իրավիճակին համապատասխան քայլեր և գործողություններ չի իրականացնում։ Օրվա իշխանությունը մեր երկիրը բերել հասցրել է արդեն մի անդառնալիության կետի, որը հետո շատ դժվար է լինելու հետ բերել։ Եթե սրանք հեռացած լինեին 2 տարի առաջ, այսօր այն իրավիճակը, որ կար, չէինք ունենա։ Պարոն Սաղաթելյան, կան տեղեկություններ, որ ընդդիմությունը վերջնական որոշում ունի վերադառնալու խորհրդարան, կա այդպիսի բան, թե ոչ։ Վերջնական որոշման մասին խոսք չկա, կան տարբեր տիպի քննարկումներ։ Մեր նախկին առնվազն հայտարարությունը, որ ընդդիմությունը խորհրդարանում պետք է լինի իր օրակարգով, առնվազն այս պայմանագրությամբ որևէ բան չի փոխվել, կան տարբեր տիպի քննարկումներ, եթե լինի այլ որոշում, դրա մասին խմբակցությունը հանդես կգնա։ Տարբեր տիպի քննարկումներ, որ ասում եք, ինչ որ մարդիկ հակված են վերադառնալ խորհրդարան, որտեղ նույն տեղեկությունների համաձայն այս Հայաստան Դաշինքում կան պատգամավորներ, որոնք հակված են վերադառնալու, օրինակ ձեր մասով կա տեղեկություններ, որ դուք դեմ եք այդ որոշմանը կամ այդ ձևի քննարկումներին։ Այսինքն չեմ ուզի անձնավորել, որտեղ ինչ որոշում լինի, խմբակցության որոշումն է լինելու, այո, իմ տեսակետը փոփոխության չի ենթարկվել, բայց շատ կարևոր է ընդհանուր դիրքորոշումը, և ստեղ այլևս անձնավորված տեսակետները երկրորդական են։ Մենք ասել ենք, որ եթե խորհրդարան գնանք, գնալու ենք բացառապես մեր օրակարգով, մեր ասելիքով և Հայաստանի, Արցախի անվտանգությանը վերաբերվող օրակարգերով, որովհետև մեր երկրի առաջնային խնդիրը դա է։ Կլինեն քննարկումներ, եթե լինեն որոշումներ, դրանց մասին դուք տեղեկ կլինեք։ Պարոն, Ադրբեջանը վերջին շրջանում օրերին տարածում է, որ Լաչինի միջանցքով զենք են տեղափոխում, դա համարում են Արցախի ներնախավոր հրապատեղեկատվությունը, և վտանգ, որ կարող է փակվել հենց այդ հիմքով, որի վրա զենք են տեղափոխում և պետք է կանխել։ Դա ինչ վտանգ է սա պարունակում, այսինքն սրընթաց են մենք տեսակ գործընթացները արագ են զարգանում, ինչպես հնարավոր է դա։ Գիտեք, ակնհայտը կա օգտվելով Հայաստանի իշխանությունների այս ծնկի եկած վիճակից, օգտվելով այն հանգամանքից, որ նույնիսկ պատերազմից հետո վերջին 2 տարիների ընթացքում բանակը վերականգնելու, մեր պաշտպանությունն ու անվտանգությունը
ուժեր հասնելու որևէ ռեալ եւ գործնական իրական քայլեր չեն ձեռնարկվել։ Ադրբեջանը շարունակում է ուժի սպառնալիքի տակ իր օրակարգը առաջ տանել եւ Հայաստանը վերջնական նորից ընկրկնում Արցախի կապիտուլացիայից հետո հասնել Հայաստանի վերջնական կապիտուլացիա։ Միջայլոց, երբ որ Նիկոլ Փաշինյանը ասում է, ոնց կարող է մի երկիր երկու կապիտուլացիա ստորագրել, շարունակում է ժողովրդին հերթական անգամ ձեռ առնել, եթե ինքը մնա երկրորդն էլ, երրորդն էլ, չորրորդն էլ, մինչև վերջնականության պետականության կորուստ։ Ակնհայտ է, չէ՞, որ երկու տարի առաջ այս օրը, այս ժամերին ինքը ստատուս էր գրում, որ Շուշիում մարտերը շարունակվում են, հաղթելու ենք, բայց երկու տարի առաջ այս օրը, այս ժամին այդ գրելուն զուգահեռ ինքը Ալիևի հետ քննարկում էր կապիտուլացիայի պայմանագիրը։ Ակնհայտ է դա, չէ՞, այդ պայմանագիրը ստորագրելուց 3 րոպե առաջ չի ստեղծվել։ Իսկ ո՞նց կարելի է այս մարդուն ընդհանրապես հավատալ, ո՞նց կարելի է այս մարդու ասածները հղում անել այլևս։ Խափելով մոտ ներեք գտնում է իշխանությունը, որովհետև եթե մեկ ամիս առաջ շատ ակնհայտ հակառուսական այսպես վերաբանություն էր, բառացի վերջերս Ռուսաստանում մի տեսակ օծերասով Հայաստանը տեղավորվում է Ռուսաստանի տրամաբանության առաջարկների մեջ, եւ միևնույն ժամանակ այս պահին ընդնանում են Միացյալ Նահանգներին բանակցություններ։ Դուք հասկանում եք այդ։ Տեսեք, ինքը իր գավառական ժուլիկությամբ Հայաստանը դարձրել է աշխարհակահաղական շահերի բախման կիզակետ եւ մահարադրամ։ Ինքը իր գնացել է Բրյուսել, ասել է մի բան, Մոսկվայում մեկ այլ բան, Վաշինգտոնում լրի մի ուրիշ բան, արդյունքում երկիրը բերել է մի կետի, որ հիմա յուրաքանչյուրը իր հայն է ուզում, էլ չեմ ասում Թուրքիայում և Ադրբեջանը ինչ է խոստացել։ Այսինքն չի կարելի այսպես վարել արտաքին քաղաքականություն։ Այդ քաղաքականության արդյունքում պատերազմը դարձրեց անխուսափելի, այդ քաղաքականության արդյունքում խաղաղության կեղծ այդ լոզունգի տակ վերջին երկու տարվա ընթացքում շարունակվեցին մեր զոհերը, կորուստները, ու հիմա էլ երկիրը կանգնած է դրա առջև։ Մենք այս մարդու գլխավորությամբ ունենալու ենք և նոր կորուստներ, և նոր պատերազմ։ Սա է իրականությունը, և այն, որ փորձում են մեր հասարակության մեջ առընդհատ ներշնչեն, որ ամեն ինչ վերջացած է, նոյեմբերի 9-ը դատավճիռը այլևս ստեղծված իրավիճակից ելք չկա, բազմաթիվ անգամ խոսել են դրա մասին, իրավիճակից ելք կա, հնարավորություն կա, ամեն ինչ վերջացած չի, պարզապես Հայաստանին պետք է ազգային իշխանություն, ով կկազմակերպի իր ժողովրդին, պետությունը կմոբիլիզացնի հայ ժողովրդի ողջ ներուժը և քայլեր կձեռնարկի ստեղծված իրավիճակից դուրս գալու, այլ ոչ թե երկիրը կտանի նոր և հերթական պարտություն։ Չնի միջանցքի հետ կապված, Ադրբեջանը խնդիրներ չի անում և ժամանակն է, որ Հայաստանն էլ իր վերցած պարտավորությունները կատարի Զանգեզուրի միջանցքի առումով, այսինքն ինքը ձևակերպում է այսպես կապը ապահովի Ադրբեջանի և Նախիջևանի միջև։ Ձեզ համար հասկանալի է Ալիևը ինչ պարտավորության մասին է խոսում, որ հայկական կողմը ստանձնել է, ապա շրջափակումը միջանցք է ներկայացնում, թե կա այլ պայմանավորվածություն։ Տեսեք, ակնհայտ է, որ նոյեմբերի 9-ի փաստաթղթով միջանցք չկա, բայց կարծես թե արդեն ակնհայտ է, որ կա բանավոր պայմանավորվածություն։ Եթե անընդհատ ասում է պայմանավորվածություն կա, ուրեմն թող ասիշ պայմանավորության մասին է խոսքը։ Մի մոտ տպավորություն է, որ այո, կարծես թե այն ժամանակ Նիկոլը դրա բանավոր խոստումն է տվել և հիմա դա են ուսում։ Հղումը, եթե փաստաթղթին են հղում անում, այդ փաստաթղթում միջանցք չկա, բայց անընդհատ ասում են մենք ունենք պայմանավորվածություն, ու մենք այս դրա համար ենք ասում, այս մարդիկ գնալով այդ հարցն էլ ալույսում, ինքը իր հետ տանում է իր բոլոր պայմանավորվածությունը։ Եվ ներկայացրել է զինված Ադրբեջանի զինված ուժերի ներկայիս վիճակը, հնարավորությունների մասին են խոսել, ստերության սպառնալով ռազմական գործողություններով Ալիևը, և ասում է Հայաստանը թող չի մտածի, որ իր հովանավորները զսպում են մեզ, դա մեր սեփական քաղաքականությունը այս պահին չդիմեն ռազմական գործողությունների, այս մասով ձեզ համար վերցնել հասկանալի ինչ։ Այսեք լկտիացել է, շարունակում է սպառնալ,
հայ ժողովրդին, մեր պետականությանը, որովհետև իշխանության ղեկին թերքը հպատակ իշխանությունը, որովհետև ժողովրդին երկու տարի շարունակ մոլորեցրել, կեղծ թեզերով կերակրել, բանակում որևէ քայլ և գործողություն չեն արել, հույսը դնելով չգիտեմ ում վրա, այսօր էլ Ալիևը օգտվելով առիթից շարունակում է սպառնալիքներով խոսել հայ ժողովրդի հետ։ Հենց այս է, երբ որ մենք ասում ենք, դες տարական բան ասում, վերցրեք պետական բյուջեի 3 տարվա պատերազմից հետո կառուցված կինները, գլխավոր շտաբը 6 ամիս պետ չի ունեցել, այսինքն բազմաթիվ փորձառու զինվորականներ բանակից հեռացվել են, հետևողականորեն թուլացնում են մեր պաշտպանությունը, հայ զինվորը այսօր զոհվում է, որովհետև ինչ կահավորված խրամատի պատճառով, սա ինչ է նշանակում, իսկ Երևանում պատրաստում են ընտրությունների զբոսայգիներ կառուցելով, ամեն օր հայտարարում են տնտեսական աճում ենք, փողի խնդիր չունենք, եթե փողի խնդիր չունեք, լավ, գերհզոր ժամանակակից զենք չեն կարողանում ձեռք բերել, տրակտոր, բա, քլունք, ցեմենտ, դա էլ չունենք, այսինքն հստակ է, երկրի պաշտպանությամբ օրվա իշխանությունը չի զբաղում, խաղաղության դարաշրջանի անվան տակ երկիրը տանում է նոր կապիտուլացիա, դա այլևս փաստ է, հլա տեսեք նոյեմբերի 9-ից հետո 2 տարվա մեջ ինչքան զիջումներ ենք ունեցել, թշնամուն բերել հասցրել ենք ջերմուկ վարդենիս, այսինքն երբ պետք է հասկանանք այս գիտակցությունը ունենանք, խրամատները մոտեցնում են Երևանին, սա է իրականություն։ Պարոն Սարգսյան, ազգային ժողովի աշխատակազմը որոշել է փշալարերով պատել ԱԺ պարիսպները, սա ինչ է նշանակում, որ ընդդիմությունը չէ թողնում մտնի ազգային ժողով, թե մտածում է, որ վաղը կարող է զանգվածային բողոքի ակցիաներ լինեն, և սա նշանակում է, որ իրենք հասկանում են երկիրը ուր են տանում, և դա ինչ ցասում է բերելու և ժողովրդի կողմից ինչ զայրուտ, բայց ես վստահեցնում եմ, այդ փշալարը իրանց չի փրկի, այսինքն եթե երկիրը տանեն նոր կապիտուլացիայի, իրենց ոչ այդ ոստիկանական զորքերն են փրկելու, ոչ էլ որևէ փշալար, այս պետք է իրանք հասկանան։ Բայց մի անգամ կապիտուլացիայի տարան, այս մի անգամ տարան խաբեցին, ասեցին տանելով փրկել ենք 25,000 զինվորի կյանք, 100,000 մարդու կյանք, հիմա կարծում եմ ժողովուրդը հասկացել է, որ ոչ թե փրկել են, այլ են 3 միլիոնի կյանքն են դրել հարցականի տակ, ես կարծում եմ, որ այս անգամ չեն կարա մարսել, ու մենք ամեն ինչ առնվազն մեր բաժին կռիվը մինչև վերջ տալու ենք, ու ոչ թե պետք է սպասենք, որ գնան ստորագրեն նոր, այլ ամեն օրվա աշխատանքով բոլոր հնարավոր և անհնարին միջոցներով պետք է պայքարենք։ Պարոն Սաղաթելյան, անգամ իշխանական պատգամավորներ են բացառում, որ մինչև տարվա վերջ կարող է այդ պայմանագիրը ստորագրվել, դուք ինչ կանխատեսում եք, որ կարող է ստորագրվել, և արդյոք կամ Արևմուտքը կամ Ռուսաստանն է այսպես պարտադրում շատ արագ այդ պայմանագիրը ստորագրել։ Տեսեք, պարտադրումը ակնհայտ Ադրբեջանը, իշխանությունը ինչ-որ դրվագներով փորձում է դիմադրել, բայց ինքը իր քաղաքականությամբ հասցրել է մի իրավիճակի, որ այս պահին ինքը զբաղված է հիմնականում իր իշխանության պաշտպանությամբ, որ աշխարհաքաղաքական կենտրոնը իրենց անվտանգության ինչ երաշխիք կտա, իրենց իշխանությունը պահելու ինչ գարանտիաներ կտան, իրենք ավելի շատ հակված են այդ ուղղությամբ մտածելու, հիմա որտեղ այդ պայմանավորվածությունը երաշխիքը կունենան, երկրի արտաքին քաղաքական վեկտորը ինչպես կփոխեն, ժողովրդին ինչպես կմանիպուլացնեն, կապիտուլացիան ոնց կարող են ներկայացնել իբրև խաղաղության դարաշրջանի բացում, սրանք ծրագրեր են, որ իրենց կուրատորների միջոցով փորձում են իրականացնել, երբ դա տեղի կունենա, անկեղծ ես չեմ կարող ասել, բայց նաև չեմ կարող վստահեցնել, որ դա առաջիկա մի ամսում չի լինի, այսինքն երբ որ իրենք իրենց իշխանությունը պահելու երաշխիքները ստանան, փորձել են շատ արագ այդ հարցը լուծել, դրա համար նորից են կրկնում, շատ կարևոր է ստեղ ազգային ուժերի, ընդդիմադիր քաղաքական ուժերի, ժողովրդի պայքարը։
Հիմա տեսեք, մենք ամսի 5-ի հանրահավաք, այսօր շատերի կողմից շատ ստոր ձևով փորձում է քննադատվել հանրահավաքի նպատակը շեղել, մարդկանց նորից հուսահատության կոչեր անել, բայց ակնհայտ էր, չէ, որ Արցախի կոչին անհրաժեշտ էր արձագանքել, և մենք պարտավոր էինք դա անել և առել ենք։ Հիմա ասում են, թող մի ուրիշը կազմակերպեր, ավելի շատ մարդ կգնար։ Այդ ուրիշին ով է խանգարում, ում ձեռքն են բռնել, թույլ չենք թողել կազմակերպել, ով է եկեք խնդրը դիմել, ասել եկեք մի բանով աջակցեք կամ մի նախաձեռնություն ցուցաբերել, չենք օգնի։ Եթե որևէ մեկը դա չի անում, դա չի նշանակում, որ մենք կաշկանդված պետք է լինենք դա անելու։ Արել ենք, շարունակելու ենք անել, ամենակարևորը մենք այս պայքարի մեջ անկեղծ ենք, ազնիվ ենք, նվիրված ենք և անելու ենք ամեն ինչ։ Կլինի մեկ ուրիշը, որ կկարողանա ավելի լավ կազմակերպել, խնդրեմ, նորից եմ կրկնում, գնանք ամեն ինչով օգնենք, աջակցենք, բայց եթե այդ մեկը չկա ու տունը նստած մեղադրում են մեզ, դա մեղմ ասած ազնիվ չէ։ Տարածել բժշկական համալսարանի տարիներ առաջ տեղ ունեցած դեպքի արդով, այնտեղ խոսում է ՎՍ-ի մասին, մենք պան Աշոտյանի ու հեռարձակումից էլ հասկացանք, որ դա նաև կապ ունի ձեր ընտանիքի հետ, դուք այստեղ քաղաքականի ընդատեքստ տեսնում եք այս գործում թե չէ, և գործի հետ կապված մանրամասներ ձեզ ինչ հայտնի, օրինակ ՎՍ-ն, ինչքան հասկանում եմ, ձեր հայրն է պետ ռեգիստրից, նրան հրավիրել են հարցաքննության, ինչ որ կարգավիճակ ունի թե ոչ։ Ուրեմն վերջին 4 տարիների ընթացքում, իսկ վերջին 2 տարվա ընթացքում շատ ավելի մեծ ծավալներով Հայաստանի ողջ իրավական համակարգը իմ ընտանիքի հարազատների նկատմամբ արել է ինչ կարողացել է։ Իմ հարազատների շրջապատում քիչ կան մարդիկ, որ հարցաքննված չեն, խուզարկություններ, 2 ամիս առաջ խուզարկություն են արել, այո, հորս էլ եմ հարցաքննության կանչել, եղբորս ու հորողբորս տղու վրա մեկ այլ դրվագով իբր ցույցերի ժամանակ մարզեցելու համար գործ են հարուցել, քտները մտցրել են իմ ընտանիք, արել են ինչ կարողացել են։ Ձեզ վստահեցնում եմ, իրենց բոլոր փորձերը, հիմա այս վերջի բաները, ինձանից ստեղծել թալանչու, չգիտեմ ինչ կերպար, չի ստացվել, որտեղ դա անհնար, դա հնարավոր չի։ Այդ գործը ծայրից ծայր շինծու գործը, այդ մարդիկ, ում անունները, որ խոսվում է, ում փորձում են կապել, ինչ-որ բան ստեղծել, որևէ մեղք չունեն այս ամեն ինչի հետ, այնտեղ մարդիկ կան, օրինակ Արմեն Աշոտյանը իմ ընկերն է, այդ մասին ես հայտարարել եմ 2018-ի հունիսի 2-ին հրապարակային մամուլի համար, այն ժամանակ մարդիկ, դա այն ժամանակ էր, երբ որ մարդիկ իրենց ընկերներից, հարազատներից, կուսակցությունից հրաժարվում էին, բայց ես քաղաքական իրադրության փոփոխության պատճառով իմ շրջապատից չեմ հրաժարվում։ Արմեն Աշոտյանի մեղք այս պատմության մեջ այն է, որ մենք ուսանող տարիների ընկերներ ենք, ամբողջ շինց ու գործը շատ մանրամասն փաստաբանները առաջիկա օրերին, եթե անհրաժեշտ լինի, կխոսեն, չէ, կարգավիճակ չունի, իրանց այս ընթացքում սաղ փորձերը շատ անմեղ մարդկանց ստիպեն, ճնշեն, որպեսզի ինչ-որ կեղծ ցուցմունք ներտան։ Ձեզ հրավիրել են, պարոն Սահակյան։ Ինձ հրավիրել են այդ գործով, կարծեմ 2 տարի առաջ։ Կայ կարգավիճակ։ Այո։ Տեսեք, ես այս գործը 4 տարի է, այս գործը քննել են ԱԱԾ-ի 2 պետեր, այսինքն հետո գնացել է հատուկ քնչական ծառայություն, հետո քնչական, հետո վերադարձել է չգիտեմ ինչ-որ հիմնարկ, ինչ-որ բանի մեջ են, էլի անընդհատ ստիպում են, որ մի բան գտեք, մի բան արեք, այդ խեղճերն էլ ինչ կարողանում անում են, բայց չի ստացվում, որովհետև լավ, այսինքն ոնց կարելի է, էլի։ Հիմա առիթ կլինի, ես շատ մանրամասն խոսեմ, շատ փաստերով, շատ հրապարակային ու բոլորին հատ-հատ, այսպես ասած, կբացահայտեմ ով-ովա ինչ արա։ Պրոստը այս երկիրը այնքան կարևոր օրակարգեր ունի, այնքան մի ծանր վիճակի մեջ ենք, որ այդ ձև երկրորդական փորձում են շեղել, փորձում են ճնշել, փորձում են վախեցնել, չհասկանալով, որ դրա ժամանակը վաղ ու ծանցել է։ Այդ մեթոդներով չեն կարող խոսել, ինչ պետք է, այսինքն ով են դրանք, ընդհանրապես ես մարդկանց ասում եմ, մի վախեցեք դրանցից,
Ռով են սրան։ Սրան տարը 5000 մարդ ու գլուխ են կերը, հայրենիք են տվել։ Իսկ այս երկրի համար մարդիկ գնաց իրենց կյանքն են տվել։ Հիմա մենք նստելուց կամ ինչ-որ բանից պետք է վախենանք։ Շինցու հերթական, ասում եմ, պրոստ ես չեմ ուզում շեղվում այդ հարցերից խոսեմ, որ խոսեմ հատ-հատ բոլորին տրակցնելու եմ, ասեմ ով ով ա, ինչ են ուզում։